Ողջունում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով սիրելի երիտասարդներ, կարենք ողջունել մեկս մյուսին։ Լավ եք սենց անենք, Երևանի հյուրերը թող ողջունեն, չէ, սկզբից Աբովյանցին ողջունեն դա Երևանից եկածներին։ Just
Thank you.
տեսնում է մեզ ամեն իրավիճակների մեջ։ Գիտեք, մարդ կարող է մարդում հերացնել, բարձրացնել, բայց նա կարող է չլսել, հնարավոր է։ Գիտեք, դժվար է այստեղից կապնվել հեռու երկրներ, բայց Աստված ամեն ժամանակ մեզ հետ է։ Երբ որ դուք շուրթ են մեզ բացում, նա այդտեղ է։ Երբ որ օրհնում ես նրան, նա այդտեղ է։ Նա է, որ լսում է մեզ, նա է, որ տեսնում է մեզ, թե տխրության, թե ուրախության պահին, նա միշտ մեր կողքին է, և մենք փառք ենք տալի քեզ, սիրելի Աստված, շնորհակալ ենք Տեր, ուր են գնանք, ուր են լինենք, չկա քեզ պես Աստված, դու միակ Աստված ես, մեր արարիչ, մեզ ստեղծող Թագավոր, I'm not afraid to die.
Ik ze moeder.
սկում, որ Աստված նրանց բարի հովիվն է։ Ամեն։ Եթե դու ուզում ես, որ Տերը քո հովիվն է, եկեք բարձրացնենք բարձր աղաղակներով, ասենք բարձր ես Տեր։ Ամեն։